Bir 2 saat ərzində artıq 2-ci kolonu keçir. Ովքեր էին դրանք Քարվաճարի տարածքում սպանված 1 ու ձերբակալված 2 ադրբեջանցիները։ Ըստ Բաքվի վարկածի, խաղաղ բնակիչներ, որոնք այցելության էին եկել հարազատների շիրիմներին, եւ ողջ մնացած երկուսը պատանդ են պահվում հայերի մոտ։ Առաջին անգամ եւ առաջին լրատվականը հնարավորություն է ստանում հրապարակել բացառիկ կադրեր, որոնք առնվազն մղձավանջ են դառնալու Բաքվի իշխանության ու հատկապես հատուկ ծառայությունների համար։ Ermənilərə məxsus alay göstərir. Kameramız yaxşı olmadığına görə, hava bulutlu olduğuna görə biraz yaxşı göstərilmir, amma burada yerində baxdıqda dəqiq hər şey aydın görüşür. Burada təxminən 50-yə yaxın ev hərbiçilər üçün. Kazarma, böyük idman zalları. Տեսանյութերը հայտնաբերվել են դիվերսիոն խմբի տեսախցիկում։ Սենարիստը, օպերատորն ու մեկնաբանը ՑՄԱ ազատազրկման դատապարտված Դիլհամ Ասկերովն է։ Գրան հարի խալան։ Բույթ խալան։ Եղդարա իստիգամետինդ գիդիր վ յախոդ յանշաղ բնա իստիգամետինը գալքը այսերիատ մաշինլարին արխասինդա օլան տոպլարդի։ Գորնուս տոպ բատարեյադի։ Əvvəlcədən bir neçə BMP getdi. Ardınca isə iri maşınlar. Vərəs Azərbaycan xəmbi də məşhatox himnadan pastardı. Nərəs mod haydnaverbat zənkər nu təsəvvürçülərnə. Patriyasmın xal martumut xilatçışov atırcana. İknaz iknarnaknə. Nərəs mod arka təsanyutəri verlüçüçən paytnə dərsər vur. Nəşvat anzin qapolini hatelov Artsaxı pedagogan sahmanı. Nəpatakan hetabındır hetabuzakan bunətə təvəzzünər zərbəyə masnavrovis. Քարվաճարի եւ նրա հարակից տարածքներում տեղակայված զորամասերի, զինավանների եւ ռազմական նշանակության օբյեկտների, ճանապարհային հանգույցների, ջրամատակարարման էլեկտրոֆիկացման, նշված տարածքներում բնակչության քանակի կեսամակարդակի վերաբերյալ եւ այլն։ Բույն Չալբեզար ərazisində mənim gördüklərim bir daha sübut edir ki, ermənilər üzü Daşkəsən istiqamətinə 3-cü yolu açıblar. Artıq onlar Bu ərazilər yol lazım deyil, lazım olsa onlara məxsus olan BMP-lər, tanklar ilə həmin ərazidən də Daşkəsən ərazisinə girməyə də çətinlik çəkməyəcəklər. Və bu gün də gördüyünüz bax bu yolla gedən texnikalar hədsiz dərəcədə bu gecə də keçib. Yəni biz bunu qeydə ala bilməmişik. Bir daha göstərir ki, ermənilər Dağlıq Qarabağ ərazisini azad etmək yox, ermənilər Şamiyan ərazisini Tərtər ərazisini, Toğana ərazisini və yenidən bu əraziləri işğal etmək niyyəti ilə üzü Azərbaycana doğru güclü texnika yerdirlər. Sonaryad yüklü maşın. Հնարավոր է այսքանը դեռ հիմք չդառնարային խիստ դատավճռի համար, որն արձակեց Արցախի Հանրապետության դատարանը։ Լեռնային անտառային տարածքով իրենց ազատ տեղաշարժից արբեցած դիվերսանտները ոտնձգության դիմեցին Քարվաճարի խաղաղ բնակչության դեմ։ Արևանգեցին, հետո էլ դաժանաբար սպանեցին 17-ամյա պատանի Սմբատ Ցականյանին։ Այսօր Ադրբեջանում հայերի նկատմամբ պայքարն այսպես պետք է իրականացնենք։ Կադրերից մեկում մեկնաբանում է մարդասպան Դիլհամ Ասկերովը։ Իսկ արդեն Ժոմարտ Յանդին ərazisində Yəni bu kənddə hərəkət edərkən bir dənə də qəsir götürdük, tutduq. O Saşanın yanında gedir. Խոսքը Շահբազ Գուլիևի մասին է, նա հարցաքննության ժամանակ հայտնել է, որ իրեն Ռուսաստանում Սաշա են անվանում։ Ան բրախմախ հեշտ չեմ իմքին ոլմադի, չնչը հանամը բիզի սատա բլարդի, հավաք չոզումիզ ապարրիղ, դարշի յուրեղ նա օլոր, հան տեղմինի 20 յաշտը դադի վար, Ադրբեջան դիլ դեհիշնը բիլմիր, նա յուրեղը բրախմամ իմքին ոլմադի։ Հայ պատանու թաղման վայրը մատնացույց արեց հենց Ասկերովը, դատավարության ժամանակ փորձելով սպանության մեղքը հեռացնել իրենից։ Նաև հայտնի դարձավ, որ նրանք ուսումնասիրություններ էին իրականացնում դիվերսիոն հետախուզական խմբերի ներթափանցման նպատակով, ընտրելով հնարավոր թաքստոցներ տեղադրելու վայրեր։ Խմբի ղեկավար Հասան Հասանովը, որը Ադրբեջանի հատուկ ծառայությունների սպա էր, Դիմադրություն ցույց տվեց ձերբակալման պահին եւ սպանվեց զակաց փոխրազեկության հետևանքով։ Հայկական կողմի պատկան մարմինները ունեն բավարար հիմքեր ապացուցված համարելու, որ Քարվաճարյան դիվերսանտների թիկունքում Ադրբեջան պետությունն էր։ Դիվերսիոն խմբի պարագլուխը եղել է հենց սպանված Հասան Հասանովը։ Նա ծնյեր քարոզն է։
Բազում այլ տեսանյութերի ձայնի նույնականացմամբ դիվերսանտների տեսախցիկում հայտնաբերված նյութերում նա հարցաքննում է 2013-ին գերեվարված հայ զինծառայող Հակոբ Ինժիղուլյանին եւ ահա թե ինչ հարցեր է տալիս։ Դա Խոջալի նահեր միստեր։ Խոջալի մին զորամասկա։ Ձեր ասկերանի զորամասն, բացի ձեր 4-րդ պաշտպանականից, ելն զորամասկա։ Եղավարդա դահան սերվիսներ var։ Մոտակա քննելին զորամասեր կա։ Ահա այդ մարդուն ադրբեջանական իշխանությունը փորձում էր ներկայացնել որպես խաղաղ բնակիչ։ Մինչդեռ Հասանովին առոք-փարոք թաղելով ու նրա մասին ֆիլմ նկարելով ադրբեջանական քարոշությունը թույլ տվեց հերթական կոպիտ վրիպումը։ Նրա մասին պատմող ընկերների լուսագրում կարդում ենք. Հասանովի կուրսանտ ընկեր։ Եվս մեկը։ Բաքվում հիմա գուցե պնդեմ, որ խոսքը ոչ թե զինվորականացված ծառայության, այլ ընդհանրը սարիչոբանության կուրսերի ընկերության մասին է։ Միջանկյալ Հակոբ Ինժիղուլյանի մասին, որին իբր մատով չէին դիպել ու շատ լավ էին վերաբերվել։ Հատված նույն Հասանովի ներկայությամբ բժշկի զննությունից։ Բյուրելները դա դրավ 28 Աղանդերի փոխարեն Հասանովի կադրերից ընդդիմության միասնական թեկնածու Ջամիլ Հասանլիի կողմնակիցների 2013-ի նախընտրական միջոցառման ժամանակ։ Այս ընթացքում որոշ պետություններից ձայներ հնչեցին, որպես բարի կամքի ժեստ դիվերսանտներին վերադարձնել Ադրբեջան։ Իրավապաշտպան Լարիսա Ալավերդյանն ասում է, որ նման գաղափարի հիմքում եղել է ոչ թե դիվերսանտների հանցանքի հերքումը, այլ Արցախի ու նրա պետական կառույցների ճանաչված չլինելը։ Միջազգային կազմակերպությունները, ի դեպ, կասեի Քարլ Ռուցյանն են պատասխանել բոլոր այն դիմումներին, որոնք որ գնացել են Ադրբեջանից։ Այստեղ պետք է ասել, որ լրությունը շատ ավելի բան է ասում, քան եթե նրանք արձագանքեին։ Դա նշանակում է, որ որևէ մեկ փաստարկ, որը բերում է Ադրբեջանը, չի ընդունվել միջազգային կազմակերպությունների կողմից։ Որպես եզրափակում, ճակերտավոր խաղաղ ադրբեջանցու հոգու քաղաքագիտական ճիչը։ Շատ տեկրար դեմշեմ, yani hiçbir kömürüş edilmedi ki burada yaşayan yani ermənilərin qarşısı alınsın, onlar artmasın. Əfsuslar olsun ki artıq Kəlbəcər əvvəlki vəziyyətinə çox az qalıb çatsın. Yəqin ki, burada doğulan erməninin artıq 22 yaşı var və onu bu ərazidən bir daha çıxartmaq heç kürə mümkün olmayacaq. Նրանք պաստորեն գործել են հանցագործություն և այդ հանցագործության համար, այո, չճանաչված պետության կողմից, բայց օրինաչափ աշխատող մարմինների կողմից վճռով դատապարտվել են։ Իսկ արգրաված տեսանյութերը դեռ շատ գաղտնիքներ են պարունակում։ Արթուր Գրիգորյան, Կարեն Գրիգորյան, Առաջին ալիք։